աշխատելու ենք հենց քաղաքի մուտքի պես, նաև քաղաքի բոլոր տեղերը ցկտենք, հասնենք, որ լինի այսպիսի գեղեցիկ, որով մենք կարողանանք ուրախանանք եւ փոխանցենք այդ դրական էմոցիաները մեր բնակչությանը եւ նաեւ ինչի՞ չէ տուրիստերին, հյուրերին։ Գյումրի մտնողի համար առաջին ու դրական տպավորությունը թողնում են մաքուր երթևեկության համար հարթ փողոցներն ու կահավորանքը։ Մոտ 3 կիլոմետր երկարության Երևանյան խճողին քաղաքի մուտքից հիմնանորոգված է։ Ճանապարհային երթևեկության նշանները տեղադրված են։ Գծանշումներն էլ կավարտեն այսօր, սեպտեմբերի 21-ին մեքենաների մեծ հոսքեր սպասվում Գյումրի։ Անկախության 28-ամյակին նվիրված միջոցառումների նախապատրաստական աշխատանքները միայն կենտրոնական փողոցներում չեն։ Քաղաքի տարբեր հատվածներ տոնական տեսքի են բերվում։ Տոնո խորհրդանշող պաստառները, որոնք թեև իրենց դիզայնով ու ոչ ճիշտ տեղադարձումներով տեղադրվել են քաղաքի կենտրոնական փողոցներում, տոնի կարևոր ատրիբուտները իրենց տեղերում են, երագույն դրոշներ են գրեթե բոլոր փողոցներում։ 1500 դրոշի մասն է խոսքը, փակցրած տարբեր փողոցներով կնկատում եք, որտեղ է կենտրոնական եւ թեգուզ էս հատվածով էդ է բաքցված տրոշակներից եւ այնտեղ մնացած մասով է այդ բեմերը, թվով 7 բեմեր են շարվելու տարբեր միջոցառումներով։ Բեմերի արդեն ինչ որ հատվածը տրված է, ինչ որ մասը եսօր կթրվին։ 7 բեմերից ամենամեծը հավաքվում է կենտրոնական հրապարակում։ Անկախության տոնին նվիրված միջոցառումների եզրափակիչ գալահամայրքը այստեղ է անցկացվելու։ Տեղադրվել է բազմաֆունկցիոնալ լուսաձայնային հզոր տեխնիկա։ Ձայնի խնդիր չի լինի հրապարակի ոչ մի կետում։ Լեդերը տանելու են եւ գեղարվեստական ֆունկցիա, լուսային գեղարվեստական եւ ինֆորմացիոն ֆունկցիա, այսինքն մենք տեղադրել ենք լեդեր զուտ գեղարվեստական ձևավորման համար եւ այն կողքը լինելու են մեծ լեդեր տրանսլացիոն, որպեսզի խոշոր պլաններով տեսնեն բոլոր ելույթ ունեցողներին, ովքեր որ հեռու են բեմից։ Մյուս փոքր բեմերը քաղաքի փոքր հրապարակներում են լինելու։ Հնչելու են տարբեր տարիքի ու նախասիրությունների մարդկանց համար երաժշտություն, էլեկտրոնային, ռոք, փոփ, դասական, հայկական, ժողովրդական եւ այլն։ Թատերական հրապարակը Ռուստավելի, Ռիշկով, Վարպետաց, Հակոբյան, Աբովյան փողոցներն ու կենտրոնական զբոսայգին լինելու են տարբեր բնույթի միջոցառումների, տաղավարների ցուցադրման վայրեր։ Այդ օրը քաղաքի թանգարանների դռները հյուրերի համար բաց կլինեն ամբողջ օրը։ Մշակութային այս կառույցներում նախատեսված են հանրային քննարկումներ քաղաքական, հասարակական, մշակութային գործիչների մասնակցությամբ։ Միջոցառումները միայն քաղաքի կենտրոնում չեն։ Հազարավոր հյուրերի ընդունելու, նրանց անվտանգությունն ապահովելու, ինչպես նաև տարածքները մաքուր պահելու հարցերը ևս կարգավորվում են։ Կոմունալ ծառայությունը շարժական նոր աղբարքներ է ձեռք բերել, դրանք համարակալված ու պատրաստ են այսօր երեկոյան հատկացված տարածքներում տեղադրելու համար։ Բիոզուկարանների հարցը ևս լուծված է։ Նախատեսված ժամանակավոր տեղադրման պլաստիկի աղբամաններ, որոնք համարակալված են իրենց պատասխանատուի հեռախոսահամարով ու ծառայության հեռախոսահամարով, այսինքն ցանկացած քաղաքացի, որը սրդացավ կլինի այդ օրվա միջոցառման ճիշտ անցկացման ու մաքուր պահպանման համար, կզանգա այդ նշված համարով, չնայած որ մեր պատասխանատուները ևս կհերթապահեն տարածքում։ Բիոզուկարանները քննարկվել է, կազմակերպիչները, ցանկերը այդ նշաններով ամրագրվելու է հենասյուների վրա, որով նաև հյուրերը տեսնելով կարողանան օգտվեն դրյալ բիոզուկարաններից։ Կազմակերպչական աշխատանքներում ևս մեկ բարդ ու կարևոր խնդրի անդրադառնանք։ Ինչպես են կազմակերպելու հյուրերի միջոցառումների մասնակիցների տեղաշարժերը քաղաքում։ Այդ օրը Գյումրիի մի շարք փողոցներ փակ են լինելու մինչև կեսգիշեր։ Սեպտեմբերի 21-ի առավոտյան ժամը 7-ից փակ կլինի կենտրոնական հրապարակին հարող բոլոր Շահումյան, Ջիվանի, Սպանդարյան, Հաղթանակի պողոտա, Սայատ-Նովա փողոցները։ Երթուղիների փոփոխությունն արդեն մշակվել է։ Այս անգամ նաև փակ է լինելու Օզանյան փողոցը, Պլպլան ժամին հարող փողոցը։ Բոլոր այդ երթուղիները Շիրակացի փողոց դուրս են գալու ավտոկայանով, Գերեզմանոցով, Ղարսի խճուղիով, Մայր Հայաստանով։ Իսկ մնացած երթուղիները, որոնք որ բարձանում են Սայատ-Նովայով, բոլոր երթուղիները անցնելու են 49 փողոցով, շրջանցելու են Կայարանամերձ հրապարակ, Տիգրան մեծ փողոցով, հայու հրապարակով արդեն ուղություններ չի փոխվելու։
Գյումրի գալու համար բացի ավտոտրանսպորտից այդ օրը այլ ռեժիմով կաշխատի Երկաթուղին։ Երևան-Գյումրի հակառակողությամբ 4 գնացք է աշխատելու, մինչև ժամը 24:00-ին։ Երկաթգծի կայարանից ավտոբուսներով հյուրերի տեղափոխումը միջոցառումների վայր քաղաքապետարանը կազմակերպում է։ Անվճար տրանսպորտ քաղաքի ծայրամասային թաղամասերի ապրողների համար կտրամադրվեն արդեն կենտրոնական հրապարակի համերգից հետո կեսգիշերին։ Սեպտեմբերի 21-ին Գյումրին կընդունի մոտ 3000 հյուրերի։ Հյուրանոցները, հյուրատները եւ անհատները պատրաստ են նրանց դիմավորելու գիշերակացը ապահովելու համար։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտեմ Խաչատրյան, Հորիզոնտ։